Հարգելի հայրենակիցներ, կառավարության կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցի վերաբերյալ մի փոքր ելույթ կունենամ, ընդամենը անդրադարձ կկատարեմ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ոլորտներին շատ հպանցիկ։ Կառավարությունը գերակա էր ճանաչել այս ոլորտների զարգացումը, սակայն այն բոլոր նախանշված բարեփոխումները, որոնք որ խոստացել էր 2020 թվականի ծրագրով, դրանք չի իրականացրել, մասնավորապես կրթություն, գիտություն, աշխատաշուկա կապը չի ամրապնդվել, բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքով հարված է հասցրել բարձրագույն ուսումնական հաստությունների ինքնավարությանը, և այդ դեռևս նախագահի կողմից չստորագրված օրենքով չի դրվելու արդյունավետ կառավարման հավասարակշռված հաշվետվողականության և թափանցիկության մեխանիզմների ինստիտուցիոնալ հենք։ Այդպես էլ չստեղծվեցին գիտության ֆինանսավորման արդյունավետությունը բարձրացնող և դրան նպաստող մեխանիզմ, որպեսզի տրամադրվող միջոցները ուղղվեն երկրի տնտեսության կարիքներից բխող գիտական հետազոտություններին։ Չի երևում Հայաստանի գիտության ոլորտը միջազգայինորեն մրցունակ դարձնելու գործիքակազմերը, որոնք կնպաստեն երկրի տնտեսության մրցունակությանը և անվտանգությանը։ Չստեղծվել Հայաստանում ապրելու և ստեղծագործելու ժամանակակից պայմաններ երիտասարդ գիտնականների համար։ Եվ հաշվի առնելով երկրում 2020 թվականի գերակշիռ ժամանակահատվածում ստեղծված աննախադեպ ճգնաժամային իրավիճակը պայմանավորված կորոնավիրուսով և հատկապես պատերազմով, առանց ոլորտներում ծրագրի կատարման արդյունքներին կարելի է մի փոքր հանդուրժողական գնահատական տալ, սակայն պատերազմի արդյունքների հետևանքների և դրա պատճառների հանդեպ վստահեցնում եմ, հարգելի գործընկերներ, անողոք ենք լինելու։ Նախ պատերազմից առաջ անհասկանալի ինչ ուզում ենք կամ ինչ պետքա այն էլ բանակցում ենք դիվանագիտությունը, որին հաջորդեց պատերազմը, ընթացքում ոչ ադեկվատ ազդակներն ու թմրեցնող քաղաքականությունը, ինֆորմացիոն բլոկադան, նոյեմբերի 9-ի անսպասելի հայտարարության կնքումը, ժողովրդի մեջքի ետևում, որի իրավունքը չունեիք պարզապես, առանց քննարկելու ժողովրդի ներկայացուցիչների հետ առնվազն։ Հետո սահմանազատում, անհասկանալի GPS-ներով, ոչ հայանպաս պայմաններով, անհասկանալի քարտեզներով, մարդկանց խուճապ այս պրոցեսի անհեռանկար շարունակություն Հայաստանի սահմաններին։ Իրավունք չունեք պարզապես թաքցնելու որևիցե գործընթաց ժողովրդից, հետևաբար բացի բաց պարտավոր եք հայտարարել ամեն բան։ Ժողովրդի անունից խոսողը որևից է դետալ թաքցնելու իրավունք պարզապես չունի, նույնիսկ ամենավատ հանգամանքը կամ պայմանավորվածությունը։ Թուրք-ադրբեջանական ռազմաքաղաքական վերնախավի կողմից հնչեցվող հայտարարություններին անհամաչափ, անատամ պատասխաններ կամ պարզապես լռություն։ Եթե չեք կարողանում դիվանագիտորեն համարժեք լեզվով խոսել, ապա կարծում եմ պետք է մի կողմ քաշվեք և թողնեք խոսեն դրանք, ովքեր որ կարող են խոսել։ Իսկ ով է ասել, որ պատերազմում կամ դրանից հետո և այն էլ 21-րդ դարում պիտի անողնաշար ու ծուռվի սկեցվածքով հանդես գանք աշխարհին։ Մանիպուլյացիաներով ու ժողովրդահաճու խոսքերով այլևս հնարավոր չէ կուրացած և թմրեցրած պահել ժողովրդին։ Պարտավոր եք արտահերտ ընտրությունների շեմին պատասխանել մի շարք հարցերի, որոնք հարցական նշանով պտտվում են մեր քաղաքացիների գլխում։ Բավ է մեղավորներ փնտրել նախկինների կամ դրանց նախկինների կամ դրանց նախկինների նախկինների մեջ, քանի որ պատերազմի առնվազն մեկնարկի և դրա ողբերգական ավարտի թիվ 1 պատասխանատուն առաջին հերթին դուք եք, քանի որ կարող եք այն կանխատեսել, կանխել, բայց չեք կարել։ Մենք չունենք պատասխաններ, ի վերջո պատերազմի համար բավարար նյութական և մարդկային ռեսուրսներ ունեինք, թե ոչ։ Մարդի կառավարման հմտություններով պատերազմին պատրաստ էինք, թե ոչ։ Եվ եթե պատրաստ չենք, ապա ինչու գնացին կործանարար արկածախնդրության։ Սա կարծում եմ հանցավոր թերացում է գործող իշխանության համար։ Վարչապետի իրարամեր հայտարարություններին քաղաքական գնահատական պարտավոր է տալ առնվազն խորհրդարանի իշխող մեծամասնությունը և մինչև ընտրությունները։ Սա շատ կարևոր չափորոշիչ է լինելու մեր քաղաքացիների կողմնորոշման համար։ Պատերազմի ամբողջ ընթացքում ունեցել ենք 2 բեկումային պահ, որքանով որ հասկանում ենք մենք և մեր քաղաքացիները, ԼԼԹՊ-ի օպերացիան և Շուշիի հանձնումը։ Մինչ այժմ ոչ առաջինի և ոչ էլ երկրորդի մանրամասներն ու պատճառները հայտնի չեն։ Ոչ էլ խելամիտ պատերազմ է տվել, թե այդ ինչպես եղավ և ովքեր են մեղավորները։
Վարչապետներն ասում են, ես հարցեր ունեմ Շուշիի վերաբերյալ կապված կոնկրետ մարդկանց հետ։ Ներողություն, եթե երկրի թիվ 1 դեմքը դեռ հարցեր ունի Շուշին հանձնելու հետ։ Այն էլ Երակոմ հայտարարությունից հետո 5 ամիս անց։ Ուրեմն սա հերթական անգամ արդյոք չի ապացուցում, որ իշխանությունը իր տեղում չէ։ Կարող ենք չէ ենթադրել, որ կամ հրահանգ է տրվել եւ հրահանգը պատշաճ չի իրականացվել, կամ էլ որոշ պաշտոնյաներ իրենց տեղում չեն։ Իսկ ինչու այդ պաշտոնյաները այսօր պատասխանատվության չեն կանչվում։ Եվ զրանք միայն բեկում են իրադարձություններ չէին։ Արդյոք ամփոփություններ, արդյոք դավաճանություններ, թե այլ բան։ Կարծում եմ այս օպերացիաների մարակրկիտ ուսումնասիրությանն ու դրանց պատճառներին պետք է կարևոր եզրահանգումներ տրվեն։ Եթե հնարավոր չեն դրանք բաց հանրայնացնել, առնվազն գոնե կարելի է հայտարարել, որ պարունակում են մի շարք կարևոր ռազմական գաղտնիքներ, քանի որ սրանք ոչ միայն ցավալի ու ողբերգական ավարտ ունեցող պատմական իրողություններ են, այլև մեր քաղաքացիների համար շրջադարձային հանգամանքներ։ Եվ դուք մինչև ընտրությունները պարզապես պարտավոր եք թե քաղաքական եւ թե ռազմական պատասխաններ տալ քաղաքացիներին, եւ այդ պատասխանները առնվազն պետք է ունենան ապացուցողական հենք, ոչ թե պոպուլիզմով համեմված հերթական ցրող խոսքերը, որոնք միևնույնը հետո մոռանալու եք։ Մի քանի ամիս առաջ այցելել եմ Սյունիք սահմանապահդիրքեր առնվազն 2 անգամ, եւ մարտական հերթափոխություն իրականացնող զինվորների կեցավայրը շատ մեղմ ասած անբարենպաստ է, ինժեներական որևիցե պաշտպանական կառույցներ սարքված չեն, կամ էլ թերի են, եւ զինվորներն էլ գտնվում են ուղիղ թշնամու նշանառության տակ, անվտանգության որևիցե անհրաժեշտ պայման ապահովված չէ։ Կուզեի նաեւ անդրադարձ կատարել մեր զինվորականների նյութական ապահովության խնդրին, քանի որ դե գիտենք բնականաբար, որ վերջերս բարձրացվել է աշխատավարձերը պայմանագրային զինծառայողների, սակայն կարծում եմ դրանք կրկին պետք է վերանայել, հատկապես բարձր սպայական կոչում ունեցող զինծառայողներինը, քանի որ նրանց աշխատավարձը որևիցե կերպ չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության աշխատաշուկայի ոչ պահանջներին եւ ոչ էլ պետական ծառայողների այլ հատվածի ծառայողների աշխատարձին։ Սրանով մենք չենք կարող ներգրավել երիտասարդ սպաների եւ կուզեի նաեւ ուշադրություն հրավիրել ռազմական ուսումնական հաստատությունների դիմորդների թվին, որը կտրուկ նվազել է նախորդ տարիների համար, հարգելի գործընկերներ, կարող եք հանգիստ համեմատել դրանք։ Փորձառու զինծառայողները հետագայում նաեւ մոտիվացված չեն լինում շարունակելու ծառայությունը ավելի բարձր պաշտոններին, ես ստացվում է, որ այս փորձառու մարդիկ պարզապես դուրս են գալիս համակարգից եւ մենք կորցնում ենք փորձառու զինվորական կադրերի։ Եվ վերջում ուզում եմ անդրադարձ կատարել պարոն վարչապետի պետության ապագայի շուրջ տեսլականին։ Այո, հարգելի գործընկերներ եւ հարգելի պարոն վարչապետ, եթե լսում եք, այս պետությունը, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը միանշանակ ոչ միայն ապագա ունեն, այլև հզորանալու շատ մեծ պոտենցիալ։ Միայն թե երկրի ղեկին պիտի լինի սթափ, հավասարակշիռ, տարբեր ֆորս մաժորային իրավիճակներին ստրատեգիական արձագանք տալու ունակ, իրական առաջնորդ։ Շնորհակալություն։